Գյուղատնտեսության զբաղվելը ոչ թե չարչարանք պիտի լինի, այլ պլանավորված գործունեություն, այս համոզմունքն է հայտնել Նիկոլ Փաշինյանը Արարատի մարզի Գեղանիս համայնքի բնակիչների հետ հանդիպմանը։ Ըստ նրա, նման աշխատանքի հնարավորություն տալիս է ինտենսիվ գյուղատնտեսությունը։ Ինտենսիվ այգիները, դրանք կարկուտի վնասներից չեն տուժում կամ տուժում են շատ քիչ, երաշտի պրոբլեմ քիչ ունեն, շատ ավելի պաշտպանված են։ Այս ամենը մեկ օրում փոխելն անհնար է, բայց հնարավոր է պլանավորելու դեպքում, կարծում է Փաշինյանը։ Նա խոսում է նաև ջերմոցային տնտեսությունների զարգացման անհրաժեշտության մասին։ Հիմնականում գյուղատնտեսությամբ զբաղվող Գեղանիստում հնչում են նաև ոլորտին չվերաբերող հարցեր։ Փաշինյանն անդրադառնում է առողջապահության, կրթության, սոցիալական ոլորտներում կատարված բարեփոխումներին։ Գյուղացիներից մեկն էլ պահանջում է պատժել պետական դավաճաններին։ Փաշինյանն ասում է, որ առաջիկայում ազգային անվտանգության ծառայությունը պետական դավաճանության մի դեպքի մասին կտեղեկացնի։ Սա կոնկրետ պետական դավաճանության դեպք է։ Պետական դավաճանության դեպք, իհարկե, որ դեռ պետք է մեղքը ապացուցվի, բայց ես ուզում եմ նաև, որ մենք թացը չորին չխառնենք։ Այո, մենք մարտի դաշտի հետ կապված բազմաթիվ պրոբլեմներ կան, բայց ես օրինակ էլ եմ ասում, եղել են տեսարաններ պատերազմի ընթացքում համացանցում հրապարակված, որ ես մինչև այսօր չեմ կարողանում այդ տեսարանը հասկանալ, ինչպես կարող էր դա տեղի ունենալ, երբ որ ամբողջական զորամաս զենք զինամթերքով լիքը պահեստներով ու ամբողջությամբ լքված։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանը մենք պետք է ստանանք։ Հաջորդ Հովտաշատ համայնքում Նիկոլ Փաշինյանը խոսում է իրենց կառավարման շրջանում պատասխանատվության մասին, ըստ նրա կարևոր է հաշվի առնել կառավարման պայմանները։ 2018 թվականից հետո մենք Հայաստանի Հանրապետությունում կառավարման 1 լիարժեք տարի ենք ունեցել, այդ 2019 թվականը։ 2019 թվականին Հայաստանը բոլոր ցուցանիշներով գրավելա աշխարհի ուշադրությունը։ Հայաստանը եվրոպական եւ եվրասիական տարածաշրջանում ամենաբարձր տնտեսական աճը արձանագրած պետությունն է եղել 2019 թվականին։ 44-օրյա պատերազմին նախորդած 10 տարում Ադրբեջանը Հայաստանից 8.2 անգամ ավելի շատ սպառազինություն է ներմուծել, որից 2/3-ը ԱՊՀ անդամի երկրներից։ Ստոկհոլմում գործող միջազգային խաղաղության ուսումնասիրության ինստիտուտի հրապարակած զեկույցից տվյալներ է բերում Փաշինյանը մրգավետ գյուղում։ 2011-ից 20 թվականների ընթացքում Բաքուն ներկրել է 3 միլիարդ 274 միլիոն դոլարի սպառազինություն, Հայաստանը 398 միլիոն դոլարի։ Ընդ որում, հայաստանյան ներմուծումների գերակշիռ մասը թվագրված են 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո 2019 թվականին։ Միայն այդ տարի Երևանը ներգրել է 248 միլիոն դոլարի սպառազինություն, կամ 10 տարվա ընթացքում ներգրվածի 62.3%-ը։ Տվյալներն ըստ վարչապետի պաշտոնակատարի հերքում են մեղադրանքներն այն մասին, որ այս իշխանությունը փչացրել է հարաբերությունները ՀԱՊԿ անդամ երկրների հետ։ Մասիս գյուղից հետո հաջորդ կանգառը Արտաշատ քաղաքն էր, որտեղ Փաշինյանը կարևորում է այն էներգիան ու տրամադրությունը, որով ընդունեցին իրենց, ընթերցում իր նամակն ուղված քաղաքացուն։ Հիմա ընտրության առաջ ես քաղաքացին, այսինքն դու ենթարկվել ժամանակին, թե քեզ ենթարկել ժամանակը։ Ես ուզում եմ, որ քեզ ենթարկես ժամանակը, որովհետև այն ժամանակը, որը քեզ ենթակաչել երեք մեր այսօրվա կորուստների առանցքային պատճառն է։ Այսօրվա մեր դառնությունը կուտակվել է երեք։ Նիկոլ Փաշինյանը նաև անդրադառնում է կատարված աշխատանքներին, խոսում դատական համակարգում փոփոխությունների ու թավիշին վերջ տալու պատրաստակամության մասին։ Դահլիճում հանդիպումից հետո Փաշինյանն առաջարկում է դուրս գալ և քայլել Արտաշատում, ապա եկեղեցում մոմ վառելուց հետո հրաժեշտ տալիս արտաշատցիներին։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։